մասնավորապես քանի օգու մասին է խոսքը։ Մեծ բառ օգտագործեցի ես։ Մի քանի օրից ազգային ժողովի պետաիրավական հարձակում քննարկենք եւ մի քանի օրից ազգային ժողովում իմ ելույթում քնչեցնեմ այդ թվերը։ Այս պայմանությամբ այդ թվերը չեմ կարող ընչեցնել։ Ծառայապետ երբ հասկացում է։ Համաներումը գալիք շապատվա ընթացքում ազգային ժողովում քննարկենք։ Պարոն Զենյանյան, ազատազրկվածների հա նաեւ հարցներ քննարկում, դուք գրել էիք, որ սա հուսանք այս մի դեպքը նախադեպ կլինի, հա, էլի կանդրադառնանք հարցին։ Առաջինը ինչ նախադեպ։ Սա ես նշեմ, առաջինն է, բայց վերջինը չի լինի։ Շատ կան այդպես արդեն ունեք հաշվարկներ մոտ քանի անձի վրա կարող է տարածվել, հա, պայմանական վաղժամկետը ծմազատազրկվածներից։ Դա է սպառեցին պատասխանն է, ինչ որ գրել եմ Facebook-յան էջում, եւ դա կարծում եմ բավարար է այս փուլի համար այսպես տեղեկատվություն տալ։ Պարզ ինալ է, քրեակատարողական հիմնարկների ծառայությունը պատճառը համաձայնի վերջո այդ մասին դարձ շարունակ խոսում այդ քննիներից։ Ես եւս մեկ անգամ նոր հանդիպում նշեմ, որ Հայաստանում այսօր քրեակատարողական հիմնարկների ծառայաբեռնվածության խնդիր չկա։ Այս կառավարությունը, արտադրության նախարարությունը, մենք այս խնդիրը լուծել ենք այս։ Ինչպես է լուծել։ Չկա մեկը, որ քնելու տեղ չունի եւ հերթով են գնում։ Այսօր քրեակատարողական հիմնարկներում կալանավորներ եւ դատապարտյալների քանակը հասնում է 2935-ի։ Այս ցուցանիշը Հայաստանի Հանրապետություն չի եղել, դրանց թիվը եղել է 3800 եւ ավելի։ Այս ցուցանիշը Հայաստանում չի եղել, եւ նպատակը բեռնաթափումը չի քրեակատարողական հիմնարկների։ Մենք ավելցուկ չունենք այս բանը, չակերտավոր ասած, դատապարտյալների կամ կալանավորների։ Սա համաներում է, սա մարդասիրական ակտ է, մարդասիրական ակցիա է, որ իրականացվում է այս իրադարձությունների լույսի ներքո։ Հանրությունը, կառավարությունը հանրության անունից այս ժեստը անում է քաղաքականությամբ, իր նկատմամբ իրականացված ոտնձգություն իրականացած մարդ։ Պարոն Զեյնալյան, համամիտ եք, որ նախկինում համաներումը կիրառվել է, այսպես ասած Սերժ Սարգսյանի օրոք կիրառվել է նրա շրջապատի անձանց վրա, եթե հաշվառենք այնտեղ Մարկա Ռոհանյան, Յուվեցի Կարոյի փեսայի վրա, ինչպես նաև Վազգեն Խաչիկյանի ներում շնորվեց, որ այդքան սոցապից գումար էր բանարել թալանել։ Ներումը համաներման հետ կապ չունի։ Գիտեմ, ներումը համաներման հետ կապ չունի։ Ասացի ինչու թիվը չեմ հրապարակում, որովհետև նկատելը հստակ չէ, թե 250-ը միջտ է։ Ես թվի վերաբերալ, այո, ոչ, մոտավոր այս պայմանությամբ իրավունք չունեմ որևէ բան հայտարարելու։ Այն փակ է այդ քննարկումը, բայց ինչպես արդեն ասացի, շատ մեծ համաներում, շատ ընդարձակ համաներում է, շատ մարդասիրական համաներում։ Պարոն Զենյանյան, սա Նիկոլ Փաշինյանի վարչապետի քաղաքական որոշումն ու առաջարկն է, որ նման քայլով հանդես կգա, թե սա կառավարության, ամբողջ կառավարության եւ հանրության անունից իրականացվող է սա։ Իմ նաև, գիտեք, ժամանակ նախկինում եւ հանդես եմ եկել հայտարարություններով այս թեմայի վերաբերյալ, եւ դա ապավելու նպատակ է հետապնդում, եւ կառավարությունը հավանության արժանացա, սա կառավարությանն է, սա ձեր համաներում է, ինչու՞ սա բոլորի համաներում է։ Ինչու նախընտրական շրջանում, այլ ոչ, օրինակ սեպտեմբերի 21-ին անկախության օրվա հաղթի, երբ որ սպասում էր հիմնական մենք նման դեպքերում։ Կամ մայիսի 28-ին որևէ առնչություն չունի նախընտրական ժամանակահատվածի հետ, բացարձակ որևէ առնչություն չունի, եւ իմ մտքով անգամ չի եղել անցել, որ կարելի նման բան մտածել։ Սերիաս մտքով անցել։ Ում մտքով։ Օրինակ վարչապետ։ Ոչ, նախընտրական շրջանում սա բացարձակ բոնուս է, դիվիդենդ կարող է։ Բացառում եմ ուղղակի։ Բացառում եմ, որովհետեւ ես արդեն իմ Facebook-յան էջում դրա վերաբերյալ գրառում կատարել եմ, նախարար նշանակվելու 10 օր հետո նախագիծը ըստ էության արդեն պատրաստվել է, սա ամբողջը վերլուծվել է, քննարկվել է դրա նպատակահարմարության իրագործելության տեսակետից։ Ինչպես եք վերնաթափել, ասացիք, եթե քննքի լուծել եք, ինչպես եք լուծել։ Օրինական ճանապարհներով, շնորհակալ եմ։